Աշխարհի բնակչության մոտավորապես 20%-ը տարապում է հենաշարժիչ համակարգի տարաբնույթ ախտաբանություններով, որոնք զգալիորեն ազդում են հիվանդների կյանքի որակի վրա և կարող են բերել ծանր հաշմանդամության ու անաշխատունակության, մինչև անգամ հիվանդների կյանքի տևողության կրճատման։ Ռևմատոլոգիական հիվանդությունների առավել հաճախ հանդիպող ախտանիշներն են հոդերում և մկաններում հանկարծակի կամ աստիճանաբար զգացնել տվող ցավեր, հոդերի արտահայտված այտուցվածություն, հոդերում շարժումների կարկամություն, հոդերի շրջանում մաշկի ջերմություն բարձրացում, մարմնի ջերմության բարձրացում եւ այլն։ Ռևմատոլոգ Էլա Ղազարյանն ասում է, որ բազմաթիվ են նշանները, որոնց դեպքում պետք է անհապաղ դիմել բուժօգնության։ Վասկուլիտների ժամանակ երբեմն կարող են լինել ինսուլտի, ինֆարկտի երևույթներ երիտասարդների մոտ, որը պետք է արդեն զգուշացում լինի, եթե ոչ համապատասխան տարիքում աթերոսկլերոզի գործոնը բացառվում է, պետք է մտածել եւ անպայման հետազոտել վասկուլիտների ուղղությամբ, անոթաբորբերի, այսպես ասեմ։ Ռևմատոլոգիայում ամենակարևորը ժամանակին ախտորոշումն ու բուժումն է, որը հնարավորություն է տալիս պահպանել հոդերի և ներքին օրգանների ֆունկցիաներն ու զգալիորեն բարելավել հիվանդների կյանքի որակը։ Այդ պատճառով անհրաժեշտ է բժշկին դիմել ժամանակին, իրականացնել հիվանդության վաղ ախտորոշում և բուժում։ Որոշ ռևմատոլոգիական հիվանդություններ հնարավոր չէ բուժել, բայց այսօր գոյություն ունեն բուժման եղանակներ, որոնք թույլ են տալիս էականորեն նվազեցնել հիվանդության ախտանիշները, դանդաղեցնել հոդերում հարհոդային հյուսվածքներում և ներքին օրգաններում հաշմանդամություն բերող փոփոխությունների զարգացումը և բարելավել հիվանդների կյանքի որակը։ Ժամանակին, եւ որ ամենակարևորն է, ճիշտ նշանակված բուժումը կարող է փրկել հիվանդի կյանքը։ Նորմետ բժշկական կենտրոնի բժշկուհին ասում է, որ ռևմատոլոգիական հիվանդությունները դժվար ճանաչելի են, Վանաձորի Նորմետում ստեղծված են բոլոր պայմանները ճիշտ ախտորոշման, նաև բուժման համար։ Ռևմատոլոգիական հիվանդությունները դժվար ճանաչելի են շատ հաճախ։ Ավելի շատ մարդիկ դիմում են հոդային ցավերի կապակցությամբ, որոնք օստեոարտրոզի դրսևորում են շատ հաճախ, բայց կան ավելի լուրջ հիվանդություններ, որոնք ուղեկցում են ներքին օրգանների ախտահարումով, երիկամների, սրտի, թոքերի, մաշկի, անոթային վասկուլիտները, որոնք դժվար են ճանաչում և հիվանդները շատ հաճախ այլ մասնագետների մոտ են երկար հետազոտվում։ Ավելի այստեղ կազմակերպվում աշխատանք առաջնակի հիվանդությունները բաց չթողնելու, ժամանակին ախտորոշելու առումով։ Նորմետ բժշկական կենտրոնի ռևմատոլոգիական կաբինետը մարզում իր տեսակի մեջ բացառիկ է, հագեցած անհրաժեշտ բոլոր սարքավորումներով։ Էլա Ղազարյանն ասում է, որ մարզի բնակիչները մայրաքաղաք մեկնելու փոխարեն բոլոր ծառայություններից կարող են օգտվել մարզկենտրոն Վանաձորում։ Վանաձորում կարող եմ համարել ամեն ինչ հագեցած է հետազոտությունների առումով, ինչ պետք է հիվանդին զննելու և հետազոտություններ կատարելու, կարող եք տեղում ապահովել։ Արյան քննություններ, ռենգեն քննություն, դենսիտոմետրիա, սոնոգրաֆիա եւ այլն։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։